Հարթ ու բարեկարգ ճանապարհները վարորդների մշտական երազանքներից են, իսկ պետական մարմինների համար կրկնակի ուշադրություն պահանջող խնդիր։ Ոսկեպար Նոյեմբերյան միջպետական ճանապարհի 18.8 կիլոմետր հատվածի վերանորոգման նախագծումը դեռ 2017-ի վերջին է սկսվել։ Հաջորդ տարի էլ բուն շինարարական աշխատանքներն են կատարվել, բայց երկու գործընթացներն էլ խախտումներով են իրականացվել։ Դատախազությունը երկու քրեական գործ է հարուցել։ Առաջինը վերաբերում է նախագծին և դրա ընդունմանը, որը կազմելու համար համապատասխան նախարարությունը 14.4 միլիոն դրամ է վճարել։ Նախագիծը կազմվել էր խախտումներով և ուղարկվել փորձաքննության։ Նկարագրական պատճառաբանական մասում փորձագետը վկայակոչում է ճանապարհաշինական նորմերի խախտումներ, ինչպես նաև այլ խախտումներ, սակայն արդյունքում գալիս է հետևության, որ նախագիծը համապատասխանում է նորմատիվատեխնիկական փաստաթղթերի պարտադիր պահանջներին և թույլատրվում է հանձնումը։ Արդեն 2018-ի փետրվարին խախտումներով նախագիծը ներկայացվում է այն ժամանակ դեռ տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարություն, որտեղ էլ պաշտոնատար անձինք առանց ստուգելու ընդունում են նախագիծը և վճարում նախատեսված 14.4 միլիոն դրամը։ Բուն շինարարական աշխատանքներն ընկերությունը մտադիր էր 2.3 միլիարդ դրամով իրականացնել։ Այնուհետև 2018 թվականի մայիսի 30-ին կնքվում է արդեն այդ նույն ճանապարհի հիմնանորոգման աշխատանքների պետական գնման պայմանագիրը, որի գինը կազմում է ընդամենը 1.29 ավելի կոնկրետ միլիարդ դրամ։ Այսինքն, եթե հնարավոր էր այդ ճանապարհի շինարարությունը իրականացնել 1.29 միլիարդ դրամով, որտեղից է հետևությունը 2.3 միլիարդ դրամի վերաբերյալ։ Նախարարության պաշտոնյաների թերի աշխատանքի հետևանքով նախագիծը խախտումներով է ընդունվել, պետությանն էլ զգալի վնաս է պատճառվել։ Խնդիրներով շարունակվեց նաև ճանապարհի շինարարությունը։ Նախատեսված 30,000 քառակուսի մետր շինարարության մեջ 9,000 քառակուսի մետրը չի համապատասխանել նորմերին, ճանապարհային նշանները չեն փոխվել, չի պահվել եզրաքարերի օրինական բարձրությունը։ 2019-ի կեսին կապալառու ընկերությունը ներկայացնում է կատարողական ակտ։ Վճարումը չի կատարվել միմիայն այն հանգամանքով պայմանավորված, որ նախարարության պատասխանատու ստորաբաժանման աշխատակիցների կողմից արկաթերությունները հայտնաբերվել են և բացասական եզրակացությամբ կատարողական ակտը և դրանքից փաստաթղթերը, հանձնման ընդունման արձանագրությունը և այլ փաստաթղթերը վերադարձվել են ուրեմն կապալառուին։ Երկու դեպքով էլ դատախազությունը քրեական գործեր է հարուցել ու փոխանցել քնչական կոմիտե, քանի որ այս տարի էլ ճանապարհաշինական լայնածավալ աշխատանքներ են ընթանում, դատախազությունը բոլոր շին ընկերություններին հորդորում է ստանձնած պարտավորությունները կատարել բարեխիղճ։ Մուշեղի Սախանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։